Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարարի գլխավորած պատվիրակությունը բավականին ներկայացուցչական է։ Արցախում են և փոխնախարարը, և առանձին ստորաբաժանումների ու հիմնադրամների ղեկավարներ։ Չնայած Հայաստանի և Արցախի գործընկեր գերատեսչությունների գործառույթները նաև մի փոքր տարբերվում են, այդուհանդերձ համագործակցության ընդհանուր եզրեր կան, որոնք ձևավորվել են նախկինում և որոնք ամրապնդելու և էլ ավելի ընդլայնելու պահն է հասունացել։ Արցախի Հանրապետության էկոնոմիկայի և արտադրական ենթակառուցվածքների նախարարը Հայաստանից ժամանած հյուրերին հավաստիացրեց, որ Արցախում շահագրգռված են այդ համագործակցության խորացմամբ և ուշի ուշով հետևում են Մայր Հայաստանում վարվող տնտեսական քաղաքականությանը։ Գործընկերները ներկայացրին իրենց ոլորտների առաջնահերթություններն ու խնդիրները, ինչպես նաև վերջիններիս լուծման ուղղված աշխատանքները։ Երկուստեք կարևորեցին ռեսուրսների համախմբումը, ինչը միայն կբարձրացնի համատեղ գործակցության արդյունավետությունը։ Սա առաջին հերթին անհրաժեշտ է, որպեսզի մեր տնտեսվարող սուբյեկտները Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում գործող որևէ խոչընդոտ կամ որևէ խնդրի առաջ չկանգնեն, ավելին մենք ինչպես պարոն նախարարի հետ քննարկեցինք, նույնիսկ մի քիչ պետք է ավելի լավ վիճակում լինեն, քան ասենք նույն Հայաստանի գործող կազմակերպություններն են։ Այս հեռանկարը Արծվիկ Մինասյանը դիտարկում է Հայաստանում որդեգրած այն քաղաքականության համատեքստում, որը ենթադրում է տնտեսական ակտիվության ապակենտրոնացում և դրանից ածանցվող տարածքային համաչափ զարգացում։ Բացի դրանից, Արցախն ունենալով ամուր տնտեսական կապեր Հայաստանի հետ, կարող է դրսում էլ ներկայանալ, օգտվելով Հայաստանի Հանրապետության ԵԱՏՄ-ին անդամակցելու և Եվրամիության հետ համագործակցելու հանգամանքներից։ Դա կարող է լինել թե ապրանքների և ծառայությունների սերտիֆիկացման և դրան համապատասխան որակի արդյունավետ ենթակառուցվածքներ ձևավորելու առումով, այլ նաև աջակցելու արտահանումների կազմակերպմանը։ Գործընկերները նշեցին նաև թե Հայաստանում և թե Արցախում տեխնոլոգիապես մրցունակ արտադրանք թողարկելու անհրաժեշտության մասին։ Մեր գլխավոր խնդիրը այն է, որ առանց վնասելու մասսայական աշխատատեղեր ապահովող տեխնոլոգիապես մեծ տարողություն, մեծ զարգացում չակնկալող ճյուղերին, այնուամենայնիվ զուգահեռաբար զարգացնենք ինովացիոն տնտեսությունը և դրա հենքի վրա նաև մեր քաղաքացիներին, մեր բնակիչներին, մեր երիտասարդներին նոր, ավելի բարձր վարձատրվող որակյալ աշխատատեղերի ստեղծումը։ Բնականաբար ժամանակի այս հրամայականը պատվով ընդունելու համար մեծ ներդրումներ են անհրաժեշտ։ Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարարը դրանց ներգրավման մեխանիզմը բացահայտեց։ Իրականացվում է համահայկական ֆինանսական և տեխնոլոգիական ներուժի համախմբման ծրագիր։ Նպատակն է ստեղծել հատուկ ներդրումային հիմնադրամ, որը կոչված կլինի փոխանցել այդ միջոցները Հայաստանին և Արցախին։ Այս հարցում մեծ է նաև բիզնեսի ավտոմատացման նշանակությունը։ Ահա թե ինչու նախատեսվում է հանդիպումներ նաև արցախցի գործարարների հետ։ Մենք ունենք աջակցության նաև մեխանիզմներ փոքր միջին բիզնեսի զարգացման ծրագրերի շրջանակում, որը նույնպես ուզում ենք ռեֆորմի ենթարկենք և դարձնենք ավելի առարկայական, և կարծում եմ առաջիկայում ավելի ակնառու կդառնա, թե մեր բիզնեսը ինչ կարիք ունի և մենք ինչով կարող ենք խրախուսել նորարարությունները դեպի Արցախի տնտեսություն։ Արծվիկ Մինասյանը նաև խոստացավ իր ղեկավարած գերատեսչության կողմից աջակցություն ցուցաբերել արցախյան որոշ համայնքներին, առնվազն 2016-ին տրամադրվածի չափով։ Եթե 2016 թվականին մեզ հաջողվեց ապահովել 50 միլիոն դրամի աջակցություն, որով 13 մեքենաներ առարկայական ձեռք բերվեցին մեր համայնքների համար, ես կարծում եմ, եթե ոչ այս տարի, ապա պարոն նախարարի հետ մենք քննարկենք հաջորդ տարվա արդեն էկոնոմիկայի նախարարության, Հայաստանի էկոնոմիկայի նախարարության բյուջեով նոր հնարավորությունների ընձեռումը, որպեսզի մեր մի շարք այլ համայնքներ նույնպես կարողանան ստանան այդ առավելությունը։ Հայաստանի Հանրապետության տարածքային զարգացման և ներդրումների նախարարը բոլոր այս խնդիրներն ու առաջնահերթությունները ներկայացրեց նաև Արցախի Հանրապետության պետնախարարի և նախագահի հետ հանդիպումների ընթացքում, ակնկալիքով, որ հաջորդ այցին արդեն տեսանելի ձեռքբերումների մասին կխոսեն։